բանակցային բազային կարողությունների բացակայությունը որորդ անգամ Հայաստանին գլխացավանքներ է բերում, պրոբլեմներ է բերում։ Ուղղակի չեն կարողանում նորմալ բանակցեն։ Արդեն որորդ գործընկերոջն ենք կորցնում նրա համար, որ չկա բանակցային բազային կարողություն։ Ասում ընդդիմություն է խնդրել Չեն կարողանում, մեկի վրա պետքա գցեն։ Հակապետական գործողության Մեկի վրա պետքա գցեն, բայց այսքան ժամանակ չեղավ մի ոլորտ, որտեղ իրանք կարողանան լավ բանակցել։ Իր բանակցային ոճը այսօրվա ելույթում վառ արտահայտվում է կամ է եւ չկա։ Արցախյան հակամարտության այն էտապում, երբ ինքը սկսեց բանակցել, ինքը որոշեց գնալ կամ պատերազմի, կամ զիջման, երկու տարբերակ էր իր տեսլականը, բայց կա երրորդ տարբերակները միշտ։ Դիվանագիտությունը դրա մասին է։ Եթե կամ է, ուրեմն այնտեղ դիվանագիտություն չկա արդեն։ Դիվանագիտությունը պետք է չլինի այնտեղ, որտեղ ընդամենը երկու տարբերակ են։ Հիմա, պարոն Կարապետյան, ընդդիմությունը ինչ այլընտրանք է առաջարկել։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, Մենք որ իրենց հայտարարությունով հանդես կգանք։ քաղաքացիները, օրինակ, քվե են տվել սահմանադրության փոփոխության, կաթողիկոսին հանգստի կոչելու վերաբերյալ։ Դուք ինչ օրակարգ եք հետապնդելու սրանից։ Հանդես կգանք հայտարարությամբ, կարծում եմ այսօր կամ վաղը մեր ժամանակը արդեն կտրվի մեզ, ու մենք հանդես կգանք խորքային հայտարարությամբ, թե ինչպես իր այսօրվա հայտարարությունը, իր այսօրվա խոսքը շատ վառ արտահայտում է իր մտածելակերպը բանակցություններին, իր մտածելակերպը երկրում տիրող իրավիճակին։ Մի քանի տեղ ինքը բացեց խաղաքարտերը վերջապես, այն ինչ որ մենք ամիսներով ասում էինք, ինքը այսօր մի քիչ առաջ ասեց։ Օրինակ ասածների մեջ։ Ինչ նկատի ունեք։ Վեհափառի հետ կապված ուղիղ ասեց, որ խնդիրը Արցախի հետ կապված Արցախի անունը շոշափելն է, Արցախը հիշատակելն է, ոչ թե իրենց ասած բաներն են։ Շնորհակալություն։ Բանակի վերաբերյալ, պարոն Կարապետյան։ Այսինքն ակնհայտ ցույց տվեց, որ զավակ, բան, դրանք երկրորդական հարցեր են, զուտ Արցախի հարցը Գործիք է ինչ որ բաները, որպեսզի կարողանա ազդեցություն ունենա քաղաքական մեր հոգևոր կենտրոնի վրա։ Ներողություն եմ խնդրում, կարող ենք այսօր ներողություն եմ խնդրում, կարող ենք այսօր նաև բրիֆինգով հանդես գալ։ Բանակի վերաբերյալ կիսում եք Նիկոլ Փաշինյանի այդ տեսակետը, որ անվտանգային նկատառումներից ելնելով վերջին կետը դա պետք է լինի, այլ ոչ թե առաջին։ Տնտեսության հիման վրա պետք է Աշխարհում ընդհանրապես տենց է, բայց մեր տարածաշրջանը ունի սպეციფიკա։ Ներողություն եմ խնդրում, նիստն է։